Ովքեր են մի քանի օր առաջ Միացյալ Նահանգներից Հայաստան արտաքսված միգրանտները։ Արդյոք նրանք հանցագործներ են, ինչպես բոլոր միգրանտներին ներկայացնում է Թրամփի աշխատակազմը։ Այդ մարդկանց թվում, ովքեր ժամանել են Հայաստան, նաև կամավոր ցանկությամբ, այսպես ասած, վերադարձածներն են, մարդիկ, ովքեր միգուցե ունեցել են տարիներ առաջ դեպորտացիայի արտաքսման հրաման, բայց կարող եմ պարզ հստակ ասել, որ գրեթե բոլորը ամիսներ շարունակ միգուցե սպասել են այդ արտաքսմանը։ Փաստաբան Մելինե Մայլյանը շատ հայ ներգաղթյալների է ճանաչում, որոնք վաղուց էին սպասում արտաքսման հրամանի։ Նրանք այն մարդիկ են, որոնք մինչև կոկորդը կուշտ են Թրամփի միգրացիոն այս խիստ քաղաքականությունից եւ վախենալով, որ երկար ժամանակ կմնան էմիգրացիոն բանտում, ինքնակամ են խնդրում, որ իրենց վերադարձնեն հայրենիք։ Ինքնակամ հայտարարում են հենց դեպորտացիոն, այսինքն արտաքսման օֆիսերին, որ իրենք ուզում են հետ վերադառնալ այնտեղ, որտեղից որ իրենք ի սկզբանե եկել են։ Հայ միգրանտներին Հայաստան բերած Boeing օդանավը մինչև Երևան հասնելը բազմաթիվ կանգառներ է ունեցել։ Նախ նահանգներում, Տեխասում, Նյու Յորքում, Վաշինգտոն DC-ում, հետո արդեն Ռումինիայում եւ Հայաստանում։ Վերջում միգրանտներով լցված օդանավը մեկնել է Ուզբեկստան։ Ինչու մի քանի տեղեր է ինքնաթիռը կանգնել, դա նշանակում է զուտ այն փաստը, որ տարբեր այլազգի մարդիկ են, քաղաքացիներ են եղել, որտեղ եւ նրանց պետք էր տեղափոխել տվյալ երկիր։ Մելինե Մայլյանը, որ շատ է շփվում ներգաղթյալների հետ, պաշտպանում նրանց շահերը, պատմում է, հիմա նահանգներում այնպիսի ժամանակներ են, որ ձերբակալվում, արտաքսվում են նույնիսկ անմեղ մարդիկ, միգրանտներ, որոնք արդեն սկսել են իրենց կացության փաստաթղթերի ստացման գործընթացը։ Կարգավիճակ ունենալը կամ ներգաղթային process-ի մեջ լինելը շատ ժամանակ չի արգելում կամ չի խոչընդոտում Թրամփի ադմինիստրացիայի աշխատակիցներին, ներգաղթային գործակալներին, որպեսզի նրանց չձերբակալեն։ Փաստաբանն ասում է, օր-օրի դժվարանում է նույնիսկ անմեղ միգրանտների շահերը դատարանում պաշտպանելը, քանի որ Թրամփի վարչակազմը ամեն ինչ անում է, որ սոցիալական ցանցերը ողողվեն միգրանտներին հեղինակազրկող տեսանյութերով։ Ամերիկյան վարչակազմը բոլոր տեսակի միգրանտներին, նույնիսկ կարգավիճակ ունեցողներին ու դրանց սպասողներին ներկայացնում է որպես հանցագործ։ Քանի որ մեծ պայքար է գնում հենց սոցիալական մեդիայում, որպեսզի նրանց պիտակավորեն որպես հանցագործներ, ավելի դժվար է լինում ներգաղթյալների իրավունքների պաշտպանների համար, որպեսզի դրական տեսանկյունից կարողանան ներկայացնել իմիգրանտների իրավունքների խախտումները։ Դեռ ինչքան կշարունակվի միգրանտների նկատմամբ այս դաժան վերաբերմունքը, դժվարանում է ասել նահանգներում բնակվող փաստաբանը, բայց չի բացառում, որ Միացյալ Նահանգներում ի պաշտպանություն միգրանտների տեղի ունեցող բողոքի ցույցերը ինչ-որ չափով մեղմեն Թրամփի ատելությունը միգրանտների նկատմամբ։ Հիմա միգրացիոն կոշտ քաղաքականության դեմ ամենամեծ պայքարը Մինեսոտա նահանգում է, որտեղ վերջին օրերին բռնկված բողոքի կրակի զոհ է դարձել երկու ցուցարար։ Դրանք սպանվել են ուժայինների հետ բախումների պատճառով։ Երկրորդ սպանությունից հետո որոշակի ոչ թե թուլացում, այլ փորձում են ընդհանրապես հասկանալ, որ ինչպես այս ամենը շարունակեն, միաժամանակ հասկանալով, որ բնակչությունը այստեղի քաղաքացիները հնարավոր է, որ շատ խիստ կերպ արձագանքեն։ Վերջին 1 տարվա ընթացքում Միացյալ Նահանգներից արդեն 3 միլիոն միգրանտ է արտաքսվել։ Ըստ ԱՄՆ ներքին անվտանգության նախարար Քրիստի Նոեմի, նրանցից ավելի քան 2 միլիոնը կամավոր է վերադարձել հայրենիք ինքնարտաքսման ծրագրով։ Լիլիթ Գասպարյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։